Ինչու էին հին հայերը անոթներ պատրաստում թռչունների և կենդանիների տեսքով։ Հին Հայաստանի խեցեգործությունը միայն կենցաղային կարիքների համար չէր։ Հնագետները հայտնաբերել են բազմաթիվ կենդանակերպ և թռչնակերպ անոթներ, որոնք, ըստ հետազոտողների, հիմնականում ունեցել են ծիսական նշանակություն։ Ամենահայտնի օրինակներից է Բջնիի թռչնաձև անոթը, ինչպես նաև Հայաստանի տարբեր հնավայրերից հայտնաբերված արջակերպ անոթները։ Այս անոթները աչքի են ընկնում ոչ միայն իրենց գեղեցկությամբ, այլև բարձր վարպետությամբ, ինչը վկայում է հին հայ վարպետների զարգացած խեցեգործական արվեստի մասին։ Նմանատիպ գտածոներ հայտնաբերվել են նաև Արևմտյան Հայաստանի տարածքում և դրանցից մի քանիսն այսօր պահվում են Վանի թանգարանում։ Այս անոթները պարզապես սպասք չէին, դրանք հին Հայաստանի հավատալիքների, խորհրդանիշների և գեղարվեստական մտածողության կենդանի արտացոլումն են։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։